Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Ողջույն մեր շատ սիրելի հանդիսատես, այսօր արդեն 4-րդ օրն է, որքան հիշում եմ, որ մենք հայտարարել ենք նստածույց գոյթատրոնի մուտքի դիմաց, պահանջը հիշեցնեմ ինչն է, որ գոյթատրոնը դառնա անկախ թատրոն։ Մենք ուղարկել ենք երկու կառույցների, որպեսզի հաստատեն այդ որոշումը, եւ մինչեւ որ չհաստատեն, այս նստածույցը չի ավարտվի։ Տեղեկացնեմ, որ կառավարությունը վերահասցեագրել է, կարծես թե ձեզ կթվա հիմա, որ մարդիկ եկել են եւ մեզ աջակցեն, բայց դա այդպես չէ։ Ինչ եմ ասում, դա այդպես չէ, որովհետեւ քիչ առաջ ես տեսա ոնց բազմություն, ճիշտ է, ես հիմա շեղվեցի, բայց ոնց որ թե երևի թե պետք է շեղվել խոսակցությունից, որովհետեւ հենց հիմա տեղը ունենում մի, այսպես ասած, վարքաբեկում մայր թատրոնի հանդեպ։ Ես խնդրեմ, մենք շարժվենք դեպի մայր թատրոնի մուտքի մոտ հիմա։ Տեսեք, մարդիկ գնում են մայր թատրոն առավոտյան, հիմա ժամը 1 րոպե, ասենք քանիսն է, 10:50 րոպե, առավոտ շուտ, ժամը 10:50 րոպե, ներողություն, Սուբլուկյան թատրոն այցելում են մարդիկ, ինչի համար, հիմա գնանք հասկանանք, ճիշտ ասած ես արդեն ես գիտեմ ինչի համար են այս մարդիկ գալիս, պարզ է եղել, մի խումբ երեխաներ պարային հագուստներով գալիս էին եւ որպեսզի իրենց, չգիտեմ, տարեվերջյան չասեմ, ինչ որ ընթացիկ բան պետք է լինի, հա, միջոցառումներ պետք է լինեն։ Առավոտ շուտ, ժամը 10:50 ժողովրդ, նայեք, ուրեմն Սունդուկյան թատրոն գալիս են, այսինքն մեր մայր թատրոնը, որին որ պետք է գոյ թատրոնը միանալ, տվել են վարձակալության, նայեք, երեխաները փուչիկով, չգիտեմ, այստեղ արդեն իսկ խնդրում, նայեք, կամ արդիկ բերել են, տեղադրում են բաներ, որ պետք է վաճառան, հեսա ավելի մեծ բազմություն այստեղ կհավաքվի, նայեք, մարդիկ հավաքվել են, եկել են, որպեսզի դիտեն իրենց երեխաներին Սունդուկյան թատրոնի բեմում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս բեմը, այս թատրոնը, մայր թատրոնը, ազգային թատրոնը ինչին է ծառայեցնում։ Ծառայեցնում են արվեստ ստեղծելու, հայ թատրոնը մշակույթը զարգացնելու համար, թե պարզապես մի տարածք, որտեղ որ պետք է տրամադրվի տարբեր միջոցառումներ կազմակերպի, որից պետք է գոյանան գումարներ, իսկ այդ գումարները ինչի վրա ծախսվեն, չգիտեմ ես արդեն։ Հիմա ևս մեկ տարածք են, այսպես ասած, մեկ տարածք են գրավել, դա գոյ թատրոնի տարածքն է, վաղը մյուս օրը այսպիսի ճակատագրի է գուցե եւ ենթարկվելու գոյ թատրոնը, հա, մտավախությունները սրանք են։ Հիմա ավելի քան վստահ եմ, Սունդուկյան թատրոնի ողջ տարածքով, ներսի մասին է խոսքը, երեխաները վազվզում են, չգիտես ընդեղ ես իմ ինչ են ուտում ու թափում, ունենք մենք այդպիսի նախադեպեր, հենա երեխաները, չգիտեմ, տեսնում եք թե չեք տեսնում դուք հիմա ձեր էկրաները, հետևում, վերևում շարված են եւ ձեռքով են անում իրենց ծնողներին, սա փաստ է, որ Սունդուկյան թատրոնը ինչքան էլ ուզի ասել, որ նրանք ամեն ինչ անում են արվեստի համար, առավել եւս գոյ թատրոնի համար եւ ձեռները բաց ընդունում են, որպեսզի մենք գնանք եւ ստեղծագործենք, ահա այսպես նաեւ վտանգված է Սունդուկյան թատրոնի ստեղծագործական անձնակազմի կյանքը, հա, այսօր շաբաթ օր է, կարելի է բեմը տրամադրել փորձի համար, ստեղծագործությունների համար, բայց այնինչ արի ուտես, որ Սունդուկյան թատրոնը ծառայեցնում են այլ բանի համար։ Ես այս ամենը շատ ցավով եմ ասում, այս ամենը նույնիսկ ես կարծում եմ պետք է մեր մշակութային մյուս գործիչները այս ամենին արձագանքեն։ Խոսքը մայր թատրոնի մասին է, սա պարզապես հարթակ չէ, հա, սա մեր ազգային մայր թատրոնն է, այստեղ պետք է չլինի այսպիսի իրադարձություններ, թող պետությունը այդքան բարելավում է սիրում անել, թող մի հարթակ ստեղծի, որտեղ որ այդ երեխաները
կարողանալ իրենց համերգները կազմակերպել այդտեղ, բայց ոչ Մայր թատրոնի բեմում տեղի ունենալ նման, ես չեմ ուզի այդ բառը ասել, հա բեմը չփխծվի։ Ճիշտ է, երեխաների դեմ ոչ մի բան չունեմ, երեխաները բարձրանում են բեմ, գուցե ոգևորվում են, իրենց ճանապարհն են հարթում, բայց Մայր թատրոնը, Մայր թատրոնի բեմը դրա համար նախատեսված չէ։ Ես երևի թե երկար խոսեցի այս հարցի շուրջ, բայց սա փաստ է, սա մտահոգող հարց է, ժողովուրդ ջան, որը որ փաստացի շղթայական նաև կապ ունի հենց Գոյ թատրոնի հետ։ Չերկարացնեմ, այսօր ևս հանդես կգամ ուղերձներով, հայտարարություններով և անելիքների մասին կտրեկացնեմ ձեզ։ Շնորհակալություն, խնդրում եմ այս ամենի մասին լավ մտածեք, ժողովուրդ, սա Մայր թատրոնն է, հարգենք Մայր թատրոնի բեմը, որտեղ որ բարձրացել են անվանի և պատվարժան մարդիկ, խնդրում եմ տեսեք, հա, երեխաները պոպկորնով հիմա պետք է մուտք գործեն Սունդուկյան թատրոն, սա ժամանցի վայր չէ, արվեստի տաճար է, չի երկարացնեմ, ամեն դեպքում լավ եղեք, կհանդիպենք։